Եվ այս պահին չգիտեմ, թե քանի ոք են բերման ենթարկել մեր կողքերից, բայց մարդկանց այո, իրենք թողացեն, բերման են ենթարկել, գողացել, առևանգել են, ուղղակիորեն, և աղաբեկում են, 40 քանի հոգի, 42 հոգի Պրոշյանից են տարել, հիմա էլ չգիտեմ այս պահին քանի հոգի են տարել, մեկը գիտեմ, որ Աբրահամ իմ կողքներ և չկա, և նաև ուրիշների են վստահաբար, խնդրում եմ մեր իրավապաշտպաններին զբաղվել այդ հարցով, մեր պատգամավորները դուրս եկան, թե դեռ ներսն են, Կարնիկ Դանելյան, դուրս նա մոտենում է հիմա, Կավո, ուրեմն երկու, նախ որ խնդրում եմ ձեզ, ժողովուրդ, խստի պատվիրում եմ, լսեք, լսեք և լսեք, խստիպ են բերևները լսում են ձայնս, են ծուցանակի մոտ կանգնած մեր մարդիկ լսում եք ձայնս, ավելի վարը, ոստիկանական մեկի կամ շտապակության մեկին այի մոտ, շատ լավ, այս ձաղ տեպի վրա, լսում եք, ուրեմն խստիվ պատվիրում եմ, որև է շիշ, որև է բան չնետել, ովքեր նետել են կամ նետում են, էլի եմ ասում, դրանք ներդրված մարդիկ են, ներդրված մարդիկ, դեր ոստիկանության կողմից են շշեր նետվում այս կողմ, վահաններ են նետվում, շշեր են նետվում, հայոյանքներ են տալիս ամենա վերջին աստիճանի, էլ չասեմ ինչեր են այում, ուրեմ են երկու մեր աղջիքներից երկու ոգի վնասվածք են ստացել և մեկ տղամարդ հիմա գտնվում են հիվանդանոցում այս պահին, ես կոչ եմ անում մեր քաղաքացիներին, ովքեր այս պահին դիտում են մեզ, ովքեր դժգոհություն ունեն, ովքեր անհամաձայն են այս վիճակի հետ, ովքեր պատրաստ են համառությամբ շարունակելու այս պայքարը, այս պահից սկսած դուրս գան փողոց դեպի Բաղրամյան, դեպի Բաղրամյան, Դեմիրճյան, Խաչմերուկ, քիչ հետո կասեմ նաև ինչ ենք անելու, որովհետև այդ մարդը ճողոպրում է կամ ճողոպրել է արդեն, դեր տեղեկություն չկամ ես, կամ էլ մնալու է ազգային ժողովում ծվարած ոստիկանների և հատուկ ջոկատայինների թիկունքում, երես չունի և չի էլ կարող որև է կերպով դեմ առ դեմ կանգնելու և խոսելու, որովհետև իր միակ պատվարը մնացել է ուժը ոստիկանական, մնացել են պշալարերն ու ջրցանները, այլևս մեր երկրում այդ մարդը որև է ձևով իշխանություն չունի, չունի, ոստիկաններն էլ են ծապահարում, ապրեք դուք, չունի իշխանություն, իր սեպական ժողովրդի դեմ, կանաչ երեսներով ծացկված, հատուկ ջոկատայինների թիկունքում թակնված, 10-20 շարկ ոստիկանական շարկերով պաշտպանված, մարդը իշխանություն չունի, սա թող նաև միջազգային կառույցները տեսնեն, խապված մարդիկ,
ովքեր կարծում են, որ այս մարդը ազատ, հանգիստ, հեծանիվով ման է գալիս, պտտումը եւ այլն, երկրում պրոբլեմ չկա ոչ մի։ Իշխանություն չունի այլևս, եթե թղթի վրա ինքը որպես գոյություն ինչ որ ձևով արձանագրված է, մեր երկրում եւ մեր կյանքում որևէ ձևով, որևէ կերպով իշխանություն չունի։ Ոստիկանության թիկունքում թաքնվողը, պատասխանատվողը, իր ժողովրդից փախուստ տվողը չունի իշխանություն եւ չի կարող ունենալ։ Ժողովուրդ ջան, հավաքվեք, հավաքվեք եւ հավաքվեք։ Սա Արտեք, Արտեք, ժողովուրդ ջան, եսի մեր վերջնա բերում, խեղկատակա մեզ ասում, ինքը խեղկատակ մեզ խեղկատակ ասում։ Այս պատկերը տարածեք, լրատվականներին տվեք, թող ամբողջ համացանցով մեկ տարածեն։ Աբրահամի խոշտանգել են ուղակի։ Սա է այսօրվա Հայաստանի ստախոսի, վախկոտի, ինքնարտահայտություն, այդ խոշտանգված դեմքը ժողովրդավարական բաստիոնում։ Այո, ես ասել եմ, նորից եմ կրկնում։ Ոստիկանական շարքերում գոյություն ունեն խուլիգաններ, բարիս բուն իմաստով բուծված խուլիգաններ, եւ եթե ընդհանուր առմամբ ոստիկանությունը ինքն իրեն չպիտի զատի դրանցից, ուրեմն ինքն էլ է մասնակից այդ խուլիգանությանը, բուծված խուլիգանությանը, մենք նահանջելու տեղ չունենք, ես չունեմ։ Ուրեմն բոլորիս էլ քաշքշել են, հարվածել են, ինչ որ հնարավոր է, բայց դրանք ոչ մի բան են այս ճշմարտության հաղթարշավի դիմաց, ոչ մի բան, ոչինչ, ինչքան ուզում են, որքան ուզում են, կապ չունի, թե օխորտալով, թե ձերքերով, թե ոտքերով, թե իրենց վահաններով ու մահակներով, նշանակություն չունի։ Բացարձակ, եւ դրա պատասխանն էլ պետք է որ տան շատ շուտով, այսօր նաեւ դրա օրն է։ Ժողովուրդ ջան, համառորեն նորից եմ կրկնում, բոլոր նրանց, ովքեր այս պահին նստած տներում տեսանյութերով, տեսախցիկներով, հեռուստացույցով, համացանցով դիտում են, ովքեր իրենց սրտում ունեն ճշմարտության հաղթանակի զգացումը, ովքեր պատիվ ունեն, ովքեր պատվով են շարժվում եւ ովքեր եւ ում համար այս իրավիճակը, հայրենիքի հանձնումը, այս ստախոսության շքերթը չակերտավոր, այս նվաստացումները, այս պատվի գողացումը որևէ ձևով նշանակություն ունեն
սպասում եմ այստեղ, սպասում ենք Բաղրամյան, Դեմիրճան, Խաչմերուկում։ Բոլորի եկեք եւ ձեր այրենակիցների հետ միասին մենք բոլորով այսօր եւ այստեղ մեր խնդիրը լուծելու եւ այդ խնդիրը մեկն է։ Այս մարդը պետք է հեռանա։ Հավաքվելու ժամը, հավաքվելու կամքը պրկելու եւ համառորեն առանց գնալու առանց երկմտանքի եւ երկյուղի որևէ ձեւով վախենալու այս երևույթից։ Մենք լուծելու ենք այս խնդիրը։ Լուծելու ենք, ուրիշ ճանապար չունենք, ուրիշ ելք ճանապար մեզ չի թողնված։ Հիմա միկրոֆոնը փոխանցում եմ պարոն Գառնիկ Դանելյանին, ով ներսից է գալիս, քանի որ մեզ լրիվ անհասանելի է, թե ինչ է տեղի ունենում ներսում։